ժողովուրդ ոչ մի կեր չեմ ցանկանում ընդմիջել թռչունների այս անուշ երգը։ Դայլայլում են, վայելում ենք, բայց պետք է սկսենք աշխատել, այսօր միասին գաթա ենք թխելու, ողջունում եմ բոլորիդ ու առաջարկում միանալ ինձ։ Սկզբում մաղում ենք անհրաժեշտ ալյուրի ամբողջ քանակը։ Մեզ հարկավոր է 1 տուփ կարակ կամ մարգարին, իմ դեպքում մարգարին է, բայց կարակը միշտ ավելի նախընտրելի է, պետք է լավ սառը վիճակում լինի, 250 գրամ։ Ալյուրին ավելացնում ենք 1 լավ լիքը պտղունց աղ, մի քիչ վանիլին և 1 թեյի գտալ փխրեցուցիչ, կազմում է 8 գրամ։ 4 բաղադրիչներն արագ խառնում ենք ու սառը կարակը քերում վերածում ենք փշուրի։ Ըստ բաղադրատոմսի այստեղ 2 ամբողջական ձու է հարկավոր, բայց ես նախընտրում եմ 3 դեղնուց ավելացնել։ Դեղնուցներով և շատ ավելի համեղ է ստացվում և շատ ավելի նուրբ։ Իդեպ և ձուն և թթվասերը սառը վիճակում են, սառնայանից եմ դուրս բերել։ Սկզբում ձեզ կարող է թվալ, թե զանգվածը չափազանց չոր է, փշրվում է, ոչ մի կերպ չի հավաքվում, դա չափազանց սառը կարեքից է, լրիվ նորմալ է։ Աշխատելիս ձեռքերի տակությունը կփոխանցեք ու զանգվածը քիչ-քիչ կսկսի ավելի փափկել ու հնարավոր կլինի ամբողջական գունդ հավաքել։ Գունդը համասեռ չի ստացվի, նորմալ է, ուղղակի որքան հնարավոր է միացրեք կտորներն ու վերջ։ Միևնույնը հետո թողնելու ենք խմորը հանգստանա, իսկ հանգստանալուց հետո այնքան է փափկելու, որ շատ հեշտ պլաստիլինի պես կարողանալու ենք աշխատել դրա հետ։ Արդեն հավաքեցինք, գունդը պատրաստ է, հիմա մոտ 30 րոպեով պետք է թողնենք, որ հանգստանա։ Տեսեք, եթե սենյակում ձեզ մոտ շատ շոգ է, ապա այդ 30 րոպեից առաջին 10-15 րոպեն թողեք սառնարանում, մնացածը արդեն կհանգստանա սենյակային ջերմաստիճանի, իսկ եթե շատ շոգ չէ, շատ տաք չէ, հենց այդպես թողեք սենյակային ջերմաստիճանի։ Մինչև խմորը կհանգստանա, միջուկը պատրաստենք, սկզբում խորիզը կպատրաստենք, հետո մնացածը։ Սկզբում մեզ կարակ է հարկավոր, պետք է սենյակային ջերմաստիճանի լինի բավական փափուկ։ Մի փոքր այսպես խառնում ենք, ոչ շատ երկար, հետո ավելացնում ենք ալյուրը, վանիլինը ու մի պտղունց աղ։ Իհարկե հայուհիները հաստատ լավ գիտեն, բայց սկսնակների համար հատուկ ասեմ, այսպես ձեռքով սեղմում ենք, պետք է ամբողջական հեշտ կտորի վերածվի, հետո թույլ սեղմելիս սա պետք է հանգիստ փշրվի, եթե փշրվելիս կտորները շատ խոշոր են ստացվում, նշանակում է ալյուր է հարկավոր, մի քիչ էլ ավելացրեք, այն եթե շատ խոնավ եղավ, շատ յուղոտ եղավ, խմորի մեջ գնդերի է վերածվելու, հավասար չի տարածվելու, իսկ եթե շատ չոր լինի, ձևը չի պահում ու հատկապես կտրտած գաթաների դեպքում կարող է թափվել։ Ժողովուրդ, քանի որ ես միշտ սառնարանում պահեստային խորիզ եմ ունենում ու հատուկ չեմ պատրաստել այս գաթայի համար, հետևաբար չգիտեմ որքան կօգտագործվի, այնպես որ հիմա կօգտագործենք ու ձեզ համար կգրեմ, թե որքան կպահանջվի։ Միջուկի համար նախապատրաստել եմ չամիչը, նախապես թրջել եմ մի քանի ժամով սառը ջրի մեջ, հետո դրել եմ անձեռոցիկի վրա, որ ավելորդ խոնավություն չլինի։ Հարկավոր է նաև կանեփի սերմ, իհարկե սա ըստ ցանկության է, նաև ընկույզ է հարկավոր, մի քիչ տգեղ տեսքի է, սովորաբար այսպես միջուկների համար են սրանք առանձնացնում, նաև խուրմա է հարկավոր, արմավ։ Նախ մանրեցնում ենք բոլոր բաղադրիչները, հատկապես ընկույզը, քանի որ խմորը շատ բարակ է լինելու, որ չպատրվի։ Բաժանում ենք 3 կամ 4 մասի, այս անգամ 4 մասի կբաժանեմ, որ շատ մեծ չլինեն ու շրջելը հեշտ լինի։
Խմորը բացարձակ կպչուն չէ, մակերեսին ալյուր եմ անում, ուղղակի որ խմորը համաչափ ու հավասար բացվի։ Լավ բարակ ենք կրտնակում ու հետևեք անպայման, որ եզրերն ավելի բարակ ստացվեն, քան մնացած մասն է։ Ահա այսպիսի միջուկ ստացանք բազմազան, օգտագործեցի բոլոր են բաղադրիչները, որ նախապատրաստել էի։ Միջուկը բաժանում ենք համաչափ 4 մասերի ու տեղավորում խմորի վրա։ Եսեք բավական շատ միջուկ ենք օգտագործում։ Միջուկին այսպիսի շրջանի տեսք ենք տալիս, հետո խմորի եզրերը հավաքում ենք մեջտեղում, ինչպես սովորաբար գաթան պատրաստում ենք։ Վրանքը կսև մեկ ճաշի գտալ կաթի ու դեղնուցի խառնուրդ։ Իհարկե ամբողջ չապաբաժնի համար եվս մեկ եսպիսի խառնուրդ կպահանջվի։ Եսպես գեղեցիկ նախշեր ենք անում, հետո անպայման պատարակաղով ծակցկում ենք մի քանի տեղով, որ խմորը շատ չբարձրանա ու միջուկից չառանձնանա։ Մեր անուշաբույր գաթանքը թխվի 180 աստիճանով նախապես տաքացված ջեռոցում։ Միացրել եմ վերևի և ներքևի ջեռոցումը առանց կոնվեկցիայի։ Կթխենք մինչ գեղեցիկ կարմրելը։ Եթե փխրեցուցիչով եք թխում, ինչպես ես, ջեռոցը շատ բարձր ջերմաստիճանով չենք տաքացնում։ Նախապես լավ տաքացնում ենք, բայց 170-ից 180 աստիճան, ոչ ավելի բարձր։ Թխում ենք մինչ գեղեցիկ կարմրելը, մոտավորապես 30 րոպե։ Հուսով եմ դուք էլ հավանեցիք, ժողովուրդի դեպ եվս մի այսպիսի փոքրիկ հուշում, քանի որ խմորը անհամ է ստացվում, այսինքն շատ հարաված ավելացված չէ, կարող եք նաև որպես մսային կարկանդակ օգտագործել, այսինքն ցանկացած միջուկ օգտագործել ու հրաշալի կստացվի։ Գիտեք ինչպիսի կառուցվածք է ստացվում, շատ փխրուն է, այսինքն հալվայի պես է, ինչպես է հալվան կծում ենք և վերանում կարծես ամբողջը միանգամից փլվում է, հալվում է, այստեղ նման կառուցվածք է ստացվում, շատ նուրբ է։ Ինչ վերաբերում է քաղցրության, ասեմ, որ շատ քաղցր չի։ Դուր կգա և նրանց, ովքեր քաղցրի սիրահարեն և նրանց, ովքեր շատ քաղցր չեն սիրում։ Բալանսը շատ լավ պահպանված է, քանի որ խորիզը, որ ձեզ առաջարկեցի, շատ ճիշտ հաշվարկված է ու ճիշտ միջին բալանսավորված քաղցրություն ունի։ Բացի դրանից, շատ քաղցրը կխանգարեր զգալ մնացած բոլոր համերը։ Հիմա նաև պատասխանեմ հնարավոր հարցերի։ Օրինակ, ես միշտ կրկնում եմ, որ եթե խմորի մեջ կա թթվային բաղադրիչ, պետք է սոդա օգտագործել, եթե չկա, նոր միայն փխրեցուցիչ ենք օգտագործում, բայց ես արեցի հակառակ, այսինքն խմորի մեջ կա թթվային բաղադրիչ, թթվասեր, բայց ես փխրեցուցիչ օգտագործեցի, ինչու՞։ Բանայն է, որ նման խմորը մի փոքր տարբերվում է մյուսներից, այստեղ առանձնապես բարձրանալու, չգիտեմ, ինչ-որ առանձնահատուկ արդյունքների կարիք չկա։ Միայն հարկավոր է, ինչ էլ ավելացնենք, որ խմորը չոր չլինի, այսինքն հանգիստ և սոդա կարող եք օգտագործել և փխրեցուցիչ։ Ինչի համար հենց փխրեցուցիչ։ Պարզապես խմորը բավական երկար, գաթան երկար է թխվում, մոտավորապես 30 րոպե։ Դե պատկերացրեք յուրաքանչյուրը որքան է սպասում։ Ու այդ ընթացքում, որպեսզի խմորը շատ չտաքանա, ժամանակ առ ժամանակ դնում ենք սառները։ Սոդայով խմորը սառնարանից հետո թխելու դեպքում կարող է ճաքեր առաջացնել։
Իսկ եթե փխրեցուցիչ ենք պատրաստում, ճաքերի հավանականությունը ուղղակի քիչ է։ Այսինքն այս դեպքում երկու տարբերակն էլ կարող եք օգտագործել, ուղղակի իմացեք, որ սառը լինելու դեպքում, եթե սոդայով պատրաստեք, կարող են առաջանալ ճաքերի, ես միայն դրանից խուսափելու համար նախ ընտրեցի փխրեցուցիչ։